Razdan Herstankerutyan yeterum lureri tovarkman jamne barev tes aisor marti 14-in kutaki marspetaranin nisteri dalichum hertakan mars khorti nista tegi unetsav vorin nerka gtnvets naev Hayastani Hanrapetutyan varchapet Tigran Sarkisyan gyugatntesutyan yev sotsialakan hartseri nakhararneri ughektsyamb orakarkum partadir kutakayin kensatoshakayin hamakarki het kapvats hartsern eyin gyugatntesutyan antsats tarva ampopuma yev nor gyugatntesakan tarva anelikneri mars khorti skzbum jelut unetsav yev antsats Գյուղատնտեսական տարին ամփոփեց Կոտայքի Մարզպետարանի գյուղատնտեսության վարչության պետ Մհեր Եղիազարյանը։ Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը, ով նույնպես ներկայ էր նիստին, խոսեց այն խնդիրների ու բացթողումների մասին, որոնց չանդրադարձավ Մհեր Եղիազարյանը։ Դրանք կապված էին ցածր մթերատվության հետ, ինչպես նաև Կոտայքի մարզում, որտեղ ի դեպ ձվի արտադրության խոշոր արտադրամասերն են գործում, ձվի արտադրությունը շատ ցածր է։ Սերգո Կարապետյանը նաև նշեց, որ մշակության առումով Կոտայքի մարզը ամենացածր մակարդակում է գտնվում։ Ճիշտ է, 3 տարվա ընթացքում այդ մշակող հողերի ծավալները մենք 10%-ով ավելացել ենք, բայց եթե վերցնում ենք ծավալային առումով, դա այդքան էլ մեծ դիր չի, որովհետև ընդամենը 1600-1700 հեկտար հող է կազմում։ Չմշակող հողերի ծավալները, մշակող հողերի նկատմամբ 44%, 34%-ից հասցել է 44%-ի, բայց հանրապետության միջինը դա 71%-ն է։ Պատկերացրեք, մարզում դեռևս ամենից շատ քանդելությամբ եւ մեր ամբողջ ուրեմն ուժերը պետք է կենտրոնացնենք, որպեսզի այս տարի կարողանանք գարնանացանի եւ ընդհանրապես մյուս մշակաբույսերի առումով ցանկատարածությունները ավելացնենք։ Միայն այն փաստը, որ անցյալ տարի նախորդ տարվա համեմատությամբ 760 հեկտար պակաս աշնանացան է կատարվել Կոտայքի մարզում։ Սա արդեն մտահոգության տեղիք է տալիս, իսկ ճիշտ է, որ այստեղ նաև բնակլիմայական պայմանները խանգարեցին, բայց այդ բացը մենք պետք է լրացնենք գարնանի պատեսական աշխատանքների եւ գարնանացանի համար։ Իսկ գարնանացանի համար մենք արդեն բարձրորակ սերմեր ենք ապահովել, արդեն մարզում է գարնանացան գալու Արգույտի, Կորնգանի եւ Եգիպտացորենի սերմերը եւ գյուղացական տնտեսությունների մենք պետք է բացատրենք, որ ճիշտ է, սերմի արժեքը, երբ որ համեմատում ենք տեղական սերմարտադրողների հետ, մի քիչ բարձր է, բայց դա ավելի ձեռնատու է, քան այն սերմերը, որոնք տարիներ շարունակ օգտագործում են եւ արդյունավետությունը ցածր է։ Դերսի տարիները ընդհանրապես մենք տեսնում ենք, որ աջ ու ձախ բոլորը նորատու բագիներ են ստեղծում։ Սակայն երբ որ վերջնում ենք վիճակագրական տվյալները, վերջի 3-4 տարվա ընթացքում այդ տվյալու ագիները դեռևս արտացոլված չեն։ Ես հնչում եմ գյուղարշությանը, որ ուշադրություն դարձնի դրա վրա, եւ այն ագիները, որոնք հիմա հիմնվում են մարզում, դրանք բոլորը արտացոլված լինեն վիճակագրական ծառայության տվյալներով։ Գյուղատնտեսության զարգացման ոլորտում նշանակալի ավանդի համար պարգևատրվեցին մի քանի համայնքապետեր եւ ֆերմերներ։ Մարսխորթի նիստի օրակարգային երկրորդ հարցը վերաբերում էր պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգի ներդրմանը, որի մասին խոսեց վարչապետ Տիգրան Սարգսյանը, նշելով, որ այդ հարցի լուծումը հետաձգել հնարավոր չէ։ Սերունդների համերաշխության սկզբունքը հետևյալն է, որ այսօրվա աշխատողները ապահովում են այսօրվա թոշակառուի թոշակառուը։ Եթե մենք այդ բերը ավելացնենք, դա նշանակում է, որ աշխատելու մոտիվացիան էապես նվազում է, որովհետև մարդիկ շահագրգռված չեն ցածր եկամուտ ստանալ եւ շատ բարձր հարկեր վճարելու։ Արդյունքում Հայաստանի Հանրապետության քաղաքացին, հենց որ ասում են թոշակային տարիքի, նա անմիջապես խնդիր է ունենում աղքատության հետ։ 550,000 թոշակառուից 350-ը գտնվում են աղքատության գծից ցածր եկամուտի տակ, որովհետև այսօրվա թոշակների մակարդակը, նույնիսկ հունվարի 1-ից հետո, երբ որ մենք շուրջ 15%-ով Հայաստանի Հանրապետությունը բարձրացրեցինք թոշակները, միևնույնն է, մեզ չի հաջողվել լուծել այն խնդիրը, որ 350,000 թոշակառու հաղթարեն աղքատության շեմը։ Ինչպես լուծել այս խնդիրը, ինչպես անել, որ Հայաստանի Հանրապետությունում մարդը, որ սահքյանք աշխատել է, վճարել է իր հարկերը, անցնի թոշակի և ունենա այնպիսի թոշակ, որ ապահովում է իր բարեկեցությունը, որ նա վստահ լինի, որ աղքատ չի լինելու։ Եվ մեզ ասում են փորձագետները, որ
Հայաստանը հիմա ունի հնարավորության պատուհան։ Շատ շուտով այդ պատուհանը փակվելու է, եւ ասում են, դուք պարտավոր եք այդ հնարավորությունից օգտվել, եւ այսօր ձեր աշխատողների օրենքի ուժով պարտադրել, որ նրանք իրականացնեն հնարավորություններ եւ դա կապահովի նրանց բարեկեցիկ տերությունը։ Պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգը գործելու է ելնելով այսօրվա աշխատողներն են ապահովում այսօրվա կենսաթոշակառուների բեռը սկզբունքով, ասում է վարչապետը, նշելով, որ Հայաստանի 550 000 թոշակառուներից 350 000-ը ապրում են սոցիալական ցածր մակարդակի վրա։ Պետք է իրականացնենք այնպիսի ծրագրեր, որոնք նպաստելու են աշխատավարձների կտրուկ ավելացմանը, որպեսզի այդ բեռը աշխատող քաղաքացիների համար զգալիչ լինի։ Այս աշխատանքները մենք տանում ենք երկու ուղղությամբ. Մասնավոր հատված, պետական հատված։ Մասնավոր հատվածի համար մենք 2013 թվականին արդեն ընդունեցինք քաղաքական որոշում, որ պետք է նվազագույն աշխատավարձը փուլ առ փուլ Հայաստանի Հանրապետությունում բարձրացնի։ Եվ մեր կառավարության ծրագրում է այս կարևորագույն քաղաքական դրույթը արձանագրված է։ Մենք 35,000 մինիմալ աշխատավարձից հասնելու ենք 70,000 մինիմալ աշխատավարձի։ Եվ գործատուների այս ժամանակացույցը հայտնի է։ Նրանք գիտեն, որ ամեն տարի պետք է աշխատավարձները բարձրացնեն։ Եվ սա նշանակում է, որ աշխատավարձների բարձրացման շնորհիվ ցածր եկամուտ ունեցող քաղաքացիների համար այդ բերը ինչ-որ չափով պետք է նվազի։ Եվ երկրորդ հատվածը դա պետական ծառայողներն են, որոնց աշխատավարձները նույնպես 2014 թվականի հուլիսի 1-ից բարձրանալու է, էապես ավելանալու է, որպեսզի նրանք այս 10%-անոց պարտադիր կուտակայինի բերը իրենց վրա չզգան։ Մարզխորտի նիստում արձարծվեցին նաև այլ հարցեր։ Շարունակում ենք թողարկումը անդրադառնալով Հանրապետությունում ծավալվող այլ իրադարձություններին։ 4 ոչ իշխանական խմբակցությունների համագործակցությունը պետք է պահպանել եւ փայփայել, համոզված է Հայ Հեղափոխական Դաշնակցություն խմբակցության ղեկավար Արմեն Ռուստամյանը, ճշգրտելով նաեւ, որ այս խմբակցությունների միջև երբեմն տարաձայնություններ են առաջանում օրակարգային հարցերից ելնելով։ Եթե մենք չենք համաձայնվում մեծ օրակարգով, դա չպետք է խանգարի կոնկրետ քայլերով առաջ գնալուն։ Պետք չի, ասում է, լավից ավելի լավը փնտրել եւ այդ ընթացքում սխալներ գործել։ Հայազգային կոնգրես խմբակցության քարտուղար Արամ Մանուկյանը հիշեցնում է, այս համագործակցությունը արդեն 2 տարվա կյանք ունի եւ այս տարիներին իրենք ընդհանուր շահ են փնտրում, այլ ոչ թե տարաձայնությունները հարթում։ Փարքասու Սերսակյան օգնում է այնքան այդպիսի խնդիրներ գտնելու, որտեղ մեր շահերը համընկնում են եւ որտեղ մենք համախոհներ ենք, որտեղ մենք համագործակցում ենք։ Սկզբունքային տարաձայնություններ այն հարցերի շուրջին չի, որ մենք քննարկում ենք, չկա։ Կան, ասենք, երբ որ որևէ մեկը լրացուցիչ հարց է մտցնում, բնականաբար դա պետք է լինի կոնսենսուսով հակառակ դեպքում, չի ստացվի, երբեմն լինում է, բայց դա առ այսօր չի խանգարի, եւ հուսով եմ առաջիկայում եւս չի խանգարի։ 4 ուժերից Հայազգային կոնգրեսի օրակարգում միշտ եղելու մնում է իշխանապողությունը, կառավարության եւ Սերժ Սարգսյանի հրաժարականները։ Հայ Հեղափոխական Դաշնակցության համար հարցերը չեն լուծվում մարդկանց փոփոխությամբ։ Ամբողջական իշխանապողությունը մեր համար միայն ամբողջական հեռացումը չի վարչախմբի, այլ նաեւ համակարգի այնպիսի փոփոխությունն է, որ նորը նույնը չլինի։ Հայազգային կոնգրեսը այդ հարցը չի դրել 4-ի քարյակում, ինքը համաձայնվել է քննարկել այն հարցերը այս ֆորմատով, ինչը որ հիմա կա, եւ նույն բանը հանրահավաքում մարտի 1-ին հայտարարեց Տեր Պետրոսյանը։ Իշխանությունները ողջունում են 4 ոչ իշխանական ուժերի համագործակցությունը։ Ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը չի բացառում անգամ կուսակցությունների միավորումն ու մեր երկրում մի օր ընդամենը 2 կուսակցության գոյությունը, որոնցից մեկը իրենք են։ Չեմ բացառում, որ ավելի փոքր կուսակցությունները, օրինակ ՀԿ-ը, ժառանգությունը, միգուցե նաեւ Հոյդան ժամանակի ընթացքում քայլեր կատարեն միավորվելու մեկ բևեռի մեջ բարգավաճ Հայաստան կուսակցության հետ։ Տավուշի մարզի վերին Կարմիր գյուղում Խոջոյաների ընտանիքում ամեն վարկյանը սպասում ու հելցված։ Արսեն Խոջոյանի անհետանալու օրը թանձր մառախուղ է եղել, սակայն Խոջոյանի անհետանալը արդյոք տեսանելիության կամ այլ պատճառը դեռևս պարզ չէ։ Կարմիր խաչի ներկայացուցիչները Ադրբեջանում հանդիպել են բոլոր ռազմագերիների հետ, այդ թվում նաև Արսեն Խոջոյանի հետ։ Քանի որ Ադրբեջանի չկա խաղաղության պայմանագիր, չկա հստակ սահմանազատում,
գործուն միջոցներ, որպես այդպեսին չես կարող, ամենամեծ նշանները, որ լինում են ու ամբողջ աշխարհում դա պրակտիկա է, հագամարտության գոտնում, դա ականապատված դաշտերի նշաններն են։ Տեսեք, բաց դաշտեր են, այդտեղ չես իմանում, որտեղ ամենտեղ հրամատ չկա, ամենտեղ պոշտ չկա, դու չես կարող այդ պահին իմանաս, դու սահմանի որ մասում ես գտնում, հայկական կողմ թե ադրբեջանական կողմ, եւ նույնը կարող է կատարվել իրենց կողմից։ Խնդիրը նրանում է, որ տվյալ տեղանքում իրականում շատ հեշտ է մոլորվելը։ Դա տեղանքում պիտի լինես, որ հասկանաս, կտրտված, խիստ կտրված լեռնային կամ չգիտեմ անտարային տեղանք, և ստեղ կա նաև առանց սարկազմի նաև բախտի գործոնը, որովհետև ամբողջ այդ սահմանահատվածը ականապատված է, և ուղղակի պատահականության ինչ աստիճան պետք լինի, որ այդ հազարավոր ականներից որևէ մեկի վրա ոտք չդնես։ Գոզային կարճատև դաթարից հետո առաջարկում եմ ցանոթանալ տարածաշրջանային նորություններին։ Կանանց տոների կապակցությամբ կրկնակի ակցիա Վեգա խանութերում։ Մինչև ապրիլի 7-ը գնեք ցանկացած էլեկտրոտեխնիկա Վեգայից, ստացեք 10% զեղչ, գումարած նվեր կատարված գնման 10%-ի չափով ձեր ընտրությամբ սրահի ամբողջ տեսականոց։ Ինչպես նաև կուտակեք բոնուս միավորներ։ Ակցիան գործում է ամբողջ տեսականու համար, բացառությամբ հատուկ գին առաջարկները։ Հասցեք Աղա Քրազդան, Անդրանիկի Պողոտա 66, հեռախոս 098-000-271. Վեգա, միայն շահավետ գնումներ։ Ուկրաինան դիմել է մարդու իրավունքների Եվրոպական դատարանին Ռուսաստանի դեմ բողոք ներկայացնելով։ Հաղորդվում է, որ բողոքը ներկայացվել է մարտի 14-ին, ելնելով մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի 33-րդ հոդվածից։ Բողոքի կոնկրետ բովանդակության մասին ու դրա դիտարկման ժամկետների մասին չի հաղորդվում։ Իր հերթին մարդու իրավունքների Եվրոպական դատարանը ընդունել է բողոքը կողմերին կոչ անելով զերծ մնալ միջոցներից, որոնք կարող են հանգեցնել Ուկրաինայի քաղաքացիական հասարակության իրավունքների խախտման, փոխանցում է Ազատություն ռադիոկայանը։ Ռուս-ուկրաինական հարաբերություններին է անդրադարձել նաև Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը։ Նա Ռուսաստանին զգուշացնում է տնտեսական ծանր հետևանքների մասին, խոսելով արդեն պատժամիջոցների երկրորդ փուլից։ Կանցլերը նաև նշել է, որ պետք է իրավիճակը կայունանա, թե չէ իրավիճակը աղետով կավարտվի ոչ միայն Ուկրաինայի, այլ նաև Ռուսաստանի համար։ Ինչ եղանակ է սպասում Հանրապետությունում հանգստյան օրերին՝ մարտի 14-ի գիշերը Վայոցձորում և Սյունիքում, մարտի 17-ի ցերեկը և մարտի 18-ին շրջաների զգալի մասում սպասում են տեղումներ և ամպրոպ։ Մարտի 15-ին, 16-ին և 18-ի ցերեկը սպասում է առավելապես առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը մարտի 14-ի գիշերը կնվազի 2-4 աստիճանով, իսկ մարտի 15-ից 16-ին կբարձրանա նույնքանով։ Այս գիշեր Կոտայքի մարզում և մասնավորապես Հրազդան քաղաքում սպասում է առավելագույնը 10 աստիճան ցուրտ, իսկ վաղը ցերեկը առավելագույնը 9 աստիճան տաքություն։ Այսքանով օրվա լրահոսը սպառված է, ձեզ առաջարկում եմ մեր թողարկումներին ծանոթանալ նաև www.hrazdantv.am կայքում և Հրազդան հեռուստաընկերության Facebook-ի պաշտոնական էջում։ Հաճելի հանգստյան օրեր եմ ձեզ մաղթում, ցտեսություն։